Ադրբեջանն ամենուր խախտում է հրադադարի ռեժիմը, ինչի հետևանքով մարդիկ են զոհվում։ Հապկի որոշակի пассивությունը Հայաստանում հասարակական դրամատուրգությունների փոփոխությունների պատճառ են դարձել։ Հայտարարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հապ խորհրդանական վեհաժողովի խորհրդի 15-րդ լիագումար համատեղ նիստին։ Բաքվի և Երևանի միջև խաղաղության պայմանագիր կստորագրվի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Մոսկվայում կայացել է նրա և Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Հայաստանն այսօր չի կարող ճանաչել Արցախի անկախությունը եւ դա լավ գիտակցում են մեր ընդդիմադիր գործիչները, ազգային ժողովում ճեպազրույցի ժամանակ ասել է ԱԺԿՊ խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանը։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի արտահերթ նիստում հանձնաժողովականները կողմ են արտահայտվել ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման ներդրման նախագծին։ Ընդդիմադիր պատգամավորները կրկին նիստին չեն մասնակցել։ Թուրք-ադրբեջանական տանդեմը կրկին հրահրում է Իրանին։ Երկու երկրները Իսլամական Հանրապետության սահմանին համատեղ զորավարժություններ են անցկացնում։ Իրանում ահագնացող ցույցերի ու լայնածավալ գործադուլների ֆոնին լրատվամիջոցները երեք հայտնում էին բարոյականության ոստիկանության լուծարման մասին։ Այլ աղբյուրներ հերքում են տարածված այդ տեղեկությունները։ 2022 թվականի առաջին 11 ամիսների ընթացքում Երևանի քաղաքապետարանի բյուջեն եկամտի հավաքման մասով համալրվել է ավելի քան 30 միլիարդ դրամով։ Տեղի է ունեցել քաղաքապետարանի հերթական գործակարգավարական նիստը։